Թուրքեթսա դա Սիրիաշը միտիս ռուշետ է գադաղուպ ուլթարավոդենովամ 88-աս գադա ճարբաբոլու մոնեցեմ է բի Թուրքեթչի դաղուպուլիա 88-աս էկուսաշ չվիտ մետի ադամիանի Սիրիաշիքի Սամիատաս Օրիատաս ասամմուցտաշվիդի ամբոխաբուլեպիս մեր կոնտրոլիրեբա տերիտորիազը։ Դաշավեպուլիա ատոբի տատասի պերիմ։ Ադգլզը Սամձեբրո Սամաշոլո Սամուշավեպի գրձել դեպա շվիդիմ տելի շվիդի միատետի մագնիտութի Կոշեգաղ սանեպտրոմ թուրկը ծիրիս սազգարզը ձլիերի բիծգեպի էկուսի թեբերուլիս դիլիս 8-ի սատի սատույս դապիք սիրդա, ռամդենի մես աչի մաս մեորը գամանատ գուրաբելի մեծ զրամողկա, կայրոս մոնացեմը բի Մախսոս խողոպերիրած մողթարոց աշենովա չամոյի շալադակ էդլեպի դա ինգրակ անկալի դավիցղ է։ Հոցամաշոլ էպի դեի դա չեմց նանգրավեպի դա նատավիսուպլեպն են նանգրավեպմա դամպարիս, շեմտեք բաբուամ դայից գող ու